Այսօր նամակ եմ ստացել Հայաստանի Հանրապետության Արարատի մարզի Տիգրանաշեն, Քյարքի գյուղից։ Տեղի բնակիչները լրջորեն անհանգստանում են իրենց հետագա ճակատագրի համար։ Ավելի շատ են այնտեղ լուրեր հասնում, թե Տիգրանաշենը ևս պիտի հանձնվի Ադրբեջանին։ Հարց Հայաստանի Հանրապետության կառավարությանը. Ինչու հրապարակային և պաշտոնական հայտարարություն չեք անում, որ գաղտնի պայմանավորվածություն ձեռք չեք բերել Ադրբեջանի հետ Տիգրանաշենի վերաբերյալ։ Ինչու չեք ասում, որ թշնամու կողմից մատնանշվող Google քարտեզները չեն կարող հիմք լինել որևէ քննարկման ժամանակ, քանի որ դրանք մասնավոր մոտեցումների արդյունք են։ Ինչու չեք հայտարարում, որ Հայաստանի Հանրապետության մյուս շրջաններին չի սպառնում նույն վիճակը, ինչ եղավ Սյունիքի մարզի դեպքում։ Ինչու չեք ասում, որ Արարատի, Վայոց ձորի, Գեղարքունիքի, Տավուշի մարզերի դեպքում ևս թշնամին 1 կիլոմետր չի խախտի նախկին ԽՍՀՄ սահմանները, ինչպես եղավ Սյունիքի մարզի դեպքում։ Ես ունեմ տեղեկություններ Ադրբեջանի կառավարությունում քննարկվող ծրագրերի մասին, որոնց մասին առավել մանրամասն կխոսեմ առաջիկա օրերին։ Հարգելի Հայաստանի Հանրապետության կառավարություն, երբ դուք կասկածելի լռում եք, Հայաստանի Հանրապետության սահմանամերձ շրջանների բնակիչներին այլ ելք չի մնում, քան զենք վերցնել և խրամատ փորել։ Հույս չունենաք, թե հուսալքված մարդիկ կլքեն իրենց տները, մտածելով ձեր փոխհատուցումների մասին։ Հայ ժողովուրդն արժանապատվություն և հայրենասիրություն ունի։ Ադրբեջանում ստեղծվել և ակտիվ գործում է հայալեզու լսարանի համար աշխատող նոր խումբ, որը սոցիալական ցանցերում, հատկապես Facebook-ում հայ օգտատերերի կեղծ պրոֆիլների անունից տարածում է ատելություն ազգակիցների նկատմամբ, յուղ է լցնում Հայաստանի ներքաղաքական լարվածության կրակին։ Դիտավորյալ հայհոյանքով և վիրավորանքով լարվածություն է ստեղծում քննարկումների ժամանակ։ Ներկայացնում է 2020 թվականի Արցախյան պատերազմում հայկական կողմի զոհերի չափազանցված մինչև 20,000-ի հասնող թիվ։ Խուճապային տեղեկությունները տարածում, թե իբրև ադրբեջանցիները ռուսների հետ գաղտնի պայմանավորվածություններ ունեն ընդդեմ հայերի և այլն։ Հիմա ավարտին եմ հասցնում ադրբեջանական քարոշչական մեքենայի գործունեության այս փուլի ուսումնասիրությունը։ Մինչ անուններով և փաստերով հրապարակումը, տեղեկատվական անվտանգության նկատառումներից ելնելով, հայկական հանրությանն առաջարկում եմ մերժել և անմիջապես արգելափակել այն պրոֆիլները, որոնք չունեն գլխավոր նկար և առնվազն 2-3 տարբեր տեղերում ագրեսիվ բառապաշարով են մեկնաբանություն անում։ Գրառումների տակ վիրավորանք արտահայտող բառեր են գրում, ակնհայտորեն փորձելով լարվածություն ստեղծել։ Անհանդուրժողական վերաբերմունք են ցույց տալիս ներքաղաքական այլակարծության նկատմամբ, անկախ նրանից, թե ում են անձնապես վիրավորում՝ Հայաստանի Հանրապետության իշխանության պաշտպաններին, թե ընդդիմադիրներին։ Հետևողականորեն տարածում են պարտվողական և անկումային տրամադրություններ։ Թշնամու ծրագրերը ձախողելու համար նախ հայկական հանրությունը պետք է իր մեջ ուժ գտնի միավորվելու 1 ազգային գաղափարի շուրջ։ Այդ դեպքում ներքաղաքական խնդիրները հաղթահարելը ավելի հեշտ կլինի։ Ֆեյսբուքյան իր էջում գրում է լրագրող Նայիրի Հոխիկյանը։ Ֆակտոր TV-ի հարցազրույցը Հայաստանի քաղաքագետների միության նախագահ Հմայակ Հովանիսյանի հետ։ Պարոն Հովանիսյան 44-օրյա պատերազմի արդյունքում հայկական բանակը կորուստներ է կրել և որոշակի անորոշություն կա, թե ինչպես պետք է պետությունը բարելավի անվտանգային միջավայրը, ապահովի անվտանգություն, ինչ լուծումներ կան։ Այսօր մեր անվտանգությունը հարցականի տակ է, մեր անվտանգության հիմնադրույթներն այդ առումով պիտի վերախմբագրվեին, և դա պետք է աներ ազգային ժողովը հատուկ նիստում։ Այս 2 ամսում ազգային ժողովը չի անդրադարձել երկրի անվտանգության խնդիրներին։ Այդ ինչ ազգային ժողով է պարլամենտական հանրապետությունում։ Իսկ ինչ պետք է աներ ազգային ժողովը։ Մենք այստեղ շատ հետաքրքիր հնարավորություն ունեինք։ Պատերազմի ողջ ընթացքում լսում էինք Ռուսաստանի տարբեր պատասխանատուներից, որ Հայաստանը մեր դաշնակիցն է, այնտեղ կա ռազմական հենակետ, ՀԱՊԿ-ի անդամ է, բայց Ադրբեջանը մեր ռազմավարական գործընկերն է։ Մեր անվտանգության հիմնադրույթներում պետք է մտցնենք հետևյալը. Եթե Ռուսաստանն ունի ռազմավարական գործընկեր, մենք էլ դաշնակիցն ենք,
Մենք օգտագործում ենք նրա մտքի թռիչքները մեր անվտանգության հիմնադրույթները պարզաբանելու համար։ Եվ ուրեմն Հայաստանի ռազմավարական գործընկեր պետք է հանդիսանան բոլոր այն երկրները, որոնք պաշտոնապես ճանաչել և դատապարտել են հայոց ցեղասպանությունը։ Այդպիսի փոփոխություն կատարելն ինչ կտա Հայաստանին։ Դա այն կտա, որ նրանք իրավունք ունենան մեր տարածքում ստեղծել ռազմական հենակետեր, միասին պաշտպանելու հայությանն այն վտանգից, որն այսօր հստակ ուրվագծվում է։ Բայց այդպիսի պայմանագիր Հայաստանն արդեն ունի Ռուսաստանի հետ։ Ռուսաստանն ունի մեզ հետ պայմանագիր, բայց ասում է, գիտեք ինչ, Ադրբեջանը ձեր թշնամին, մեր ռազմավարական գործընկերն է։ Հիմա մենք ասում ենք, հարգելի Ռուսաստան, ոչ ոք կասկածի տակ չի դնում այդ կարգավիճակը որպես դաշնակից, բայց դու որպես միակ դաշնակից, ի վիճակի չեղար ապահովելու մեր ժողովրդի անվտանգությունը, 21-րդ դարում հայերին տեղահանեցին։ Քո արածը բավարար չէ մեր անվտանգության ապահովման տեսանկյունից, Եվ դրա ապացույցը մեր մայրերի արցունքներն են, դրա ապացույցը տնազրկված մարդիկ են։ Իսկ ինչու՞ չապահովվեց մեր անվտանգությունն այնպես, ինչպես մենք էինք պատկերացնում։ Այո, մեր սխալն է եղել, Փաշինյանի սխալն է եղել ավելի ճիշտ։ Նա եկավ ինչ ծրագրերով, որ հրապարակել էր նաև ազգային ժողովի ամբիոնից։ Ռուսաստանն իր այլափոխությանը չհավատաց, ռուսաստանյան իսթեբլիշմենթը գիտեք, ինչպես է մտածում։ Որ Նիկոլ Փաշինյանն արևմուտքի գործակալ է եւ նպատակ ուներ հասնելու ուղիղ ռազմական ընթարման Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև։ Մենք պետք է վերաիմաստավորենք մեր անվտանգության ուղիները եւ միջոցները։ Նախ այսօր, եթե խմբագրենք մեր դոկտրինը եւ մտցնենք այդ կարգավիճակը, այդ դեպքում այն երկրները, որոնք ունեն հոց հայկական համայնքներ, կարող ենք բանակցել նրանց հետ՝ Ֆրանսիայի, ԱՄՆ-ի, որ նաեւ Մինսկի խմբի համանախագահներն են։ Ռուսաստանի, որպեսզի Հայաստանի անվտանգությունն ապահովի հետևյալ կերպ, յուրաքանչյուր այդ երկրում իրենց զինված ուժերի կազմում ստեղծվեն հայկական ստորաբաժանումներ, որոնք համալրվեն այդ երկրների քաղաքացի հայերով և տեղակայվեն Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ինչու, որովհետև Հայաստանն այսօր աշխարհի ամենախոցելի կետն է։ Խոցելի է, որովհետև Ադրբեջանն ագրեսիա իրականացրեց հայ ժողովրդի և Հայաստանի դեմ։ Ադրբեջան, Թուրքիա, Պակիստան և տերորիստներ հարցակվեցին հայության վրա և այդ խմբակային բռնաբարության մեջ հաջողությունը նշեցին ռազմական շքերթով, որի ընթացքում Էրդողանը վկայակոչում էր Էնվեր Փաշային և ասում էր, նրա հոգին հիմա փառավորվեց, ցնծության մեջ է։ Այսինքն նա ասաց, այս բռնաբարությունը այն 1915 թվի բռնաբարության շարունակությունն է։ Մամուլում հրապարակվում են տեղեկություններ, որ իմ քայլը խորհրդարանական խմբակցությունն առաջիկայում կարող են լքել այլ պատգամավորներ։ 88 պատգամավոր ունեցող խմբակցությունը լքել է 7 պատգամավոր, որոնցից 2-ը վայր են դրել մանդատը։ Իմ քայլը խմբակցությունը հեղափոխական հավաքական էր, ձևավորվել էր ըստ էության այդ տրամաբանությամբ, իհարկե հաշվի առնելով նաև զուտ քաղաքական շահերի մի շարք հանգամանքներ։ Այն որ քաղաքական իրադարձությունների ծավալմանը զուգահեռ խմբակցության ներսում առաջանում են բաժանարար գծեր, միանգամայն բնական է, ինչպես որ տրամաբանական և օրինաչափ է, որ պատերազմում ծանր պարտությունից և տարածքային կորուստներից հետո կարող են լինել խմբակցությունը թողնող պատգամավորներ։ Միաժամանակ ակնառու է նաև, որ այդ ուղղությամբ աշխույժ աշխատում է արմատական ընդդիմությունը, որը փորձում է կառավարող մեծամասնության պատգամավորների համար առաջացնել հոգեբանական ճնշում, այդպիսով նրանց կտրելով մեծամասնությունից և փորձելով խորհրդարանում ստանալ, այսպես ասած, հակառակ մեծամասնություն։ Դրա նպատակը վարչապետի անվստահության հասնելն ու վարչապետի սեփական թեկնածուն անցկացնելն է։ Սակայն պետք է նկատել, որ արմատական մեծամասնությունը մի շարք պատճառներով մոտ չէ այդ նպատակին և թերևս խիստ փոքր է մոտենալու հավանականությունը։ Այդուհանդերձ կառավարող մեծամասնության մեջ տեղի ունեցող գործընթացը բնական է, այդ թվում նաև հենց մեծամասնության վերնախավի մտադրության ծիրում։ Խոսքն արտահերտ ընտրության մասին է, որի վերաբերյալ արտահայտվել է նաև իմ քայլի առաջնորդ Նիկոլ Փաշինյանը։ Միանգամայն հասկանալի է, որ արտահերտ ընտրության գործընթացը Հայաստանում տեղի է ունենալու բոլորովին այլ, հիմնավորապես տարբեր քաղաքական տրամաբանություն և հանրային հոգեբանություն ունեցող միջավայրում։ Իհարկե դարձյալ մեծ է հավանականությունը, որ առանցքային դիմակայությունը լինելու է, այսպես ասած,
նոր եւ նախկին իշխանությունների միջև լայն իմաստով։ Սակայն այդ պարագայում անգամ միջավայրն ու իրադարձությունների զարգացման հոգեբանությունը լինելու է բացարձակապես այլ, ինչի համար էական նշանակություն ունի երկու հանգամանք։ Նախ այլևս հեղափոխական էйֆորիայի փուլ չէ, եւ երկրորդ՝ երկիրն արտահերտ ընտրության է գնում ռազմական ծանրագույն պարտությունից հետո, ինչն իր հետքն է թողնում թե հասարակության, թե քաղաքական ուժերի վրա, փոխադարձ ընկալումների վրա։ Այս պայմաններում հեղափոխական հավաքականությամբ ձևավորված մեծ ամասնությունը օբյեկտիվորեն կանգնում է ժամանակավրեպության խնդրի առաջ։ Անգամ նախկին իշխանության դեմ, այսպես ասած, կռիվ տալը պահանջելու է բոլորովին այլ բովանդակություն և անգամ փաթեթավորում, որովհետև այդ կռիվն արդեն տեղի է ունենալու արտաքին թշնամու դեմ կռիվը տանուլ տված լինելու պայմաններում։ Թեև իմ քայլը մեծամասնությունը պատերազմից հետո առավելապես լուր է, չի կատարում իր գլխավոր գործառույթներից մեկը, քաղաքական քննարկումներ, քաղաքական խոսք, և թեև երբեք չի էլ կատարել դա, այդուհանդերձ առկա իրողություններն անշուշտ թողնում են իրենց ազդեցությունը նաև իմ քայլի պատգամավորների վրա։ Ըստ այդմ նրանք պատկերացնում են, որ արտահերտ ընտրությանն ընդառաջ պահանջվելու է բոլորովին այլ փաթեթավորում հավաքականության փոխարեն։ Ավելին պահանջվելու է թերևս հենց թիմ, իսկ դա այլ կատեգորիա է։ Ըստ այդմ անձնական հեռանկարի հետ կապված մոտիվները սկսում են ավելի ու ավելի գերակայել պատգամավորների մտորումներում, ինչն իր հերթին ավելանալով ընդդիմության ստեղծած հոգեբանական ճնշման ալիքին բարձրացնում է մեծամասնությունը թողնելու հավանականությունը։